Լինում է մի սար, են սարում մի ծառ, են ծառում փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձակ ու վրան կկու։ Կու, կու, իմ կուկուներ, երբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր Մարիկ կկուն, մին էլ ըհն աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ով է եկել տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձակ ունես դու։ Երեք հատ ձակ, աղա աղվես, երեք հատ ձակ ցույց կտամ քեզ, ու չես ասել դու անամոթ, մինը ծառա ղրկես ինձ մոտ, ձգիր շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն, սրած գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ չկտրես, Աստված սիրես, ահ էս մինը ահա տար քեզ ծառա, միայն թե էդպես մի ջնջիլ մեզ, բնով, տեղով, ամբողջ ցեղով։ Խնդրեց Մարիկ կկուն ու ձագերից մինը ձգեց ներքև։ Աղվեսը հավ առավ գնաց։ Վայ, դույ, իմ լավ կկու, որ սև սարում, որ անտառում, որ թփի տակ կորար մենակ, վայ, դույ, իմ խեղճ կկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն, մին էլ ըհն աղվեսը ետ եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ով է եկել տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձակ ունես դու։ Երկու հատ ձակ, աղա աղվես, երկու հատ ձակ ցույց կտամ քեզ։ Աղ չարամիտ դու ավազակ, ինչ խաբար է երկու հատ ձակ, ինչ ուզում ես էստեղ զոռով լցնես ամբողջ կկուներով, ձգիր շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն, սրած գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ չկտրես, Աստված սիրես, էս էլ արդար ու թող դադար, վերջինը գետ մնա ինձ հետ։ Աղաչեց Մարիկ կկուն ու երկրորդ ձագին էլ ձգեց ներքև։ Աղվեսը հավ էս էլ առավ ու գնաց։ Վայ, վույ, ինչի համար եկա էս սար, բույն շինեցի, ձակ հանեցի, աղվեսն եկավ տարավ, կերավ, երկու, կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն, էս միջոցին ղա, ագռավն անց էր կենում են կողմերում, լսեց կկվի լացի ձայնը։ Էդպես տխուր ու զարհուրիկ, ինչ ես լալիս կկու քույրիկ։ Ինչպես չլամ, այ սանամեր, աղվեսն եկավ են սրտամեր, գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Ոյ իմ աչքին ախր կկու, ինչպես իզուր խաբվել ես դու, սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ով է տվել են լրպին սար, սարն ամենքիս է հավասար, ով կթողնի վեր կենանա ամբողջ սարին գա տիրանա,
Անունը տա սրած կացնի, սրան նրան սուտ վախեցնի, ու մինեսոր մյուս երեք, ձակեր տանի ուտի մեկ, սև գրողին են տարածի, ով է տվել սրած կացին, մինել որ գա ու սպառնա, մի վախենա, քշի գնա։ Էսպես ասավ Ագրավն ու թռավ գնաց, ահա կրկին աղվեսը եկավ։ Էս ծառնիմն է, հազիվ էր ասել, կկուն բնից գլուխը հանեց, սուտ ես ասում, դու խաբեբա, անխիղճ գազան, անկուշտ, ագահ, ով է տվել էստեղ քեզ սարն ամենքիս է հավասար, ինչ ես եկել սուտ տեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ, կորի, գնա, դու չար աղվես, հերիք ինչքան սուտ ես ասել, հիմի գիտեմ, չեմ վախենում, կացին չունես, ծառը կտրես։ Ով ասաց քեզ։ Ագրավն ասավ։ Ագրավը լավ, ու ագրավի վրա բարկացած աղվեսը պոչը քաշեց, հեռացավ, գնաց մի դաշտում սուտամեռուկի տվավ, վեր ընկավ իբր թե սատկել է, ագրավն էլ կարծեց իրավ սատկել է, թռավ եկավ վրեն իջավ, որ աչքերը հանի, աղվեսը հավ հանկարծ բռնեց, Ղա, աղվես աղա, էս են սարում հենց դեմ ու դեմ, էնպես մի թանկ պահուստ ունեմ, որ չես գտնի դու քո օրում, ոչ մի թաղում կամ անտառում, ինչի համար են ահագին գանձը կորչի հողի տակին, արի գնանք հանեմ տամ քեզ, են քո անուտես, թե չլինի ու սուտ դուրս գամ, ես հո էստեղ միշտ կամ ու կամ։ Գնանք, ասաց աղվեսը, թե կլինի շատ լավ, թե չի լինի, էլի քեզ կուտեմ, գնացին, վերևից թռչելիս ագրավը նկատել էր, որ մի թփում պառկած էր գյուղացու շունը, աղվեսին տարավ, դուրս բերավ ուղիղ էն թփի վրա։ Այ, էս թփն է իմ պահուստը, աղվեսն նագահ վրա ընկավ թփին, շունը վեր թռավ, կոկորդից բռնեց ու դրեց տակին։ Ինչքան էլ որ լինես զգույշ, չարի համար թե վաղ թե ուշ, էդ է պահած աղվես աղա, ղա, պատասխանեց ագրավն ու թռավ։